32 հարց կար կառավարության օրակարգում, միայն 3-ն էին զեկուցվող, այն էլ այնպիսի թեմաներ էին, որոնց շուրջ անվերջ կարելի էր խոսել, հասնել երկրի իրոք հրատապ հարցերին։ Հերթական ռեֆորմներից մեկն է, ասենք, ներքին հանդում կրթահամալիր կառուցելու խնդրին։ Մենք արդեն անցնում ենք նախագծման փուլին։ Սահմանամերձ ներքին հանդում կրթական որակի բարելավման զուգահեռ գործադիրի աչքը կլինի նաև Երևանի պարեկային ծառայության վրա։ Հատկապես որ պարեկ դառնալու համար անգամ բարձրագույն կրթություն պետք չէ, հնգամսյա դասերը բավարար են, որ ցանկացողը պարեկ դառնա։ Փաշինյանը նկատել է, համակարգը լավ է աշխատում և ուրեմն պետք է նաև մարզերում ներդրվի։ Ձևավորում ենք ժողովրդավարական չափանիշներին համապատասխանող ոստիկանություն։ Ապրիլից պարեկներ կունենան նաև Շիրակն ու Լոռին, բյուջեից ավելի քան 2 միլիարդ դրամ տվեցին դրա համար։ Փաշինյանն ուզում է, որ ավելի շատ կանայք պարեկի համազգեստ հագնեն, գործի գրավիչ պայմաններն է ներկայացնում տիկնանց։ Վճարվում է սովորողներին նվազագույն աշխատավարձի չափով ներողություն աշխատավարձ, իսկ աշխատանքի անցնելու պարագայում արդեն բավականին ծանրակշիռ աշխատավարձ են ստանում 350 000-ից սկսած, և ես ուզում եմ հատուկ կոչով դիմել, որ կանայք ավելի ակտիվ լինեն։ Կանանց ու տղամարդկանց Փաշինյանը էլի կոչ ունի ավելի պասիվ լինել աղ օգտագործելիս, նաև առողջապահության նախարարության նախագծերը քննարկելիս, վարչապետի սրտով չէ, որ Անահիտ Ավանեսյանի ռեֆորմները հումորի պատճառ են դառնում։ Դա հիմնականում հումորի թեմա է դառնում, ինչի՞։ Ցավոք սրտի ոչ բոլորը գիտեն, թե ասենք աղի գեր օգտագործումը հետագայում ինչ ազդեցություն է ունենում մեր հանրային առողջության վրա։ Ներքին խնդիրների անելիքների մասին այսքանը։ Մինչ նիստը ընթանում էր, վարչապետի պաշտոնական էջում մի լուր հայտնվեց։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորել է Իռլանդիայի վարչապետին, այսօր Իռլանդիայի ազգային տոնն է, Սուրբ Պատրիկի օրը, ըստ ավանդույթի նա արտաքսել է օցերին Իռլանդիայից։ Արփիսքեսյան, Վաչմատնյան, Հայլուր։